Անտանելի է ուղղակի տեսնել, թե ինչպես է այսպես անմեղ գառան դիմակ հագած նստած մեկը, ով ոճրագործություն է արել Հայաստանի Հանրապետություն նախադեպը չունեցող։ Եւ այս դատական նիստերը իրապես խորքային ցավ են պատճառում բոլորիս։ Այն, որ բոլոր վարկածները չեն հետազոտվել, դա ակնհայտ է, եւ որտեղ վարկածները բազմաթիվ են, եւ ի սկզբանե թելադրած վարկածով էլ փորձում են առաջ տանել։ Բայց ես ասել եմ ու կրկնելու եմ, այս իշխանությունը փոխվելու է, իրավապահ համակարգը պիտի իր աշխատանքը անի, գտնվի իր տեղում եւ որևէ մեկի ուղղորդմանը կամ, չգիտեմ, այսպես սպառնալիքներին չենթարկվի, որովհետեւ հետո գալու է ժամանակը բոլորի պատասխան տալու։ Էնպես չլինի, որ ասեն՝ դե մենք ինչ անեինք։ Բոլոր վարկածները պիտի հետազոտվեն եւ բոլորը, ով որևէ առնչություն ունի այս ոճրագործության հետ, պատասխան է տալու եւ ոչ մեկին չի փրկելու որևէ արդարացում։